Բարի օր բոլորի։ Ինչպես արդեն տեսարանից հասկացաք, եկել եմ մամայինցս տուն։ Այսօր էլ պետք է մամայինցս տոնածառը զարդարենք, այսինքն Զառա տատիի տոնածառը պետք է զարդարենք այսօր։ Անցած անգամ էլ Աննա տատիի տոնածառն էինք զարդարել, եւ ամենավերջում մեր տոնածառը կզարդարենք ու կտեղադրեմ վիդեոն։ Մի խոսքով, սենց ուրախ մտնոլորտ է սպասվում, քերոս պուճուրիկներն են գալու։ Ահ, ու միասին կանենք, ինձ կօգնեն։ Ասա ճիշտն ասած, քնած էին, որ եմ արթնացել։ Երեխան է հետս էր քնել, պատկերացնու՞մ եք։ Գիշերը չենք քնել, ցերեկն ենք քնել միասին։ Մի խոսքով, ընթացքը հուսամ հետաքրքիր կլինի թե ինձ, թե ձեզ։ Այսի սենց ճյուղերն, այս էլ է սենց մեծ տոնածառը։ Խաղալիքի մեջից գտան։ Այսքան շարել եմ արդեն։ Նայեք ինչ թմբլ տոնածառը։ Մնացածն էլ շարունակեմ վերջնական տեսք գերև արդեն։ Տոնածառը արդեն պատրաստ կանգնած է, չի կարելի։ Նայք ինչ լավն է։ Չեքում արդենս դուք։ Տոնածառը արդեն պատրաստ է։ Նայք ինչ փոխլինք է։ Այսինչ հաստելիք տոնածառը։ Արդեն պատրաստ է։ Մի քիչ է խաղալիքները։ Խաղալիքները ես եմ սարքել, նայք սենց բաներ էի արել թելերով։ Ոյ փոքրիկ։ Սրանք արդեն տեսել եք մյուս վիդեոյում, բնականաբար մեր համար էլ էի անում։ Այս բագացն է սարքեք։ Սրանք ընդամենը շպիլկեք են։ Սարք եմ սարքել, սրանք սաղ ես եմ սարքել։ Սրտեքները եմ սարքած, ամբողջ խաղալիքները ես եմ արել։ Ինձ դրա մոդելվել է, նաք ինձ էլ տարում սարքի։ Ես էլ բոբոքները ու լիքն են իրան, կոտրած չի։ Ու բոլորը տարբեր, սենց նայք տարբերվում են իրան, վրայի զարդարելու խաղալիքները, սաղ տարբեր։ Նույն էլ մնացածն է, բոլորը տարբեր։ Ծառը դրել ենք, վերջացրել ենք։ Ու նայեք դրսում ինձ ձյունա գալիս։ Սպասում ենք Արտուրին, որ գա մեզ տուն տանի։ Նայեք ինձ ձյունա գալիս։ Ու նստել է մի քիչ։ Մայթերին իհարկե։ Ու սենց հրաշք ուրա։ Մի տեսակ տրամադրությունս բարձացավ։ Ու լավ մառախուղ է։ Ծառերը նայեք, ներքևում, աչի երևում։ Այն են, արդեն ձնապատ ծառեր։ Արտուր եկել է, պետք է տուն գնայինք, բայց քանի որ սենց հրաշք ձյուն է գալիս, ուզում ենք մի քիչ ավտոյով ման գանք այս ձյան տակ։ Ու նայեք ինչ ուժը, արդեն այնց առաջ ոտքերը չաշխատի, մի անտեր։ Ես չկա որ տեսնեք, բայց երևում է, էլի, ահա։ Նայեք ինչ ուժեղ է գալիս ու ինչ բրյակնի է։ Ուրա։
արդեն գնում ենք տուն։ Նայեք ինչ գեղեցկություն է աջուձախ տիրում։ Այս ամենասիրածս բանն է, որ ձյունը ծառերի վրա արդեն նստում է։ Այդ ուղղակի հրաշքը։ Եվ այս հրաշք տողի վրա ուզում եմ ձեզ բարի գիշեր ասեմ։ Ու լավ երազներ եմ ուզում, որ բոլորը տեսնեք բարի գիշեր բոլորին։